Ազգային ժողովի խորհրդի հունվարի 13-ի նիստի օրակարգում ներառվել է Հայաստան խմբակցության 22 падգամավորելի ազորությունները դադարեցնելու հարցով սահմանադրական դատարան դիմելու նախագիծը։ Հիշեցնենք, որ 2022 թվականին ընդդիմադիր падգամավորները ամիսներով չէին մասնակցում ազգային ժողովի լիագումար նիստերին և հանձնաժողովների նիստերին։ Ազգային ժողովի կայքում տեղադրված որոշման նախագծում նշված է, թե կոնկրետ որ падգամավորներին է վերաբերում դա։ Արմենուհի Ուրեղյանը, որի անունը ևս կա նշված ցուցակում, մեզ հետ զրույցում ասաց, որ դրա նպատակն առաջին հերթին հանրության ուշադրությունն ու մեկ այլ ուղղությունը ամ շեղելն է եւ այս հարցի շուրջ հանրության մեջ մեծ աղմուկ բարձրացնել է։ Բայց միևնույն ժամանակ ասեմ, որ դա ըստ էության օրենքի պահանջ է, բնականաբար, հա, աշխատակազմը ազգային ժողովի պետք է մեր բացակայները ներկայացնի խորհրդին, խորհուրդը պետք է որոշում կայացնի եւ այդ որոշումը ներկայացի սահմանադրական դատարան։ Նա նաեւ ճշգրիտ ընթացակարգ է, այնպես չի, որ մի բան այն չեն արել, հա։ Բայց թե խորհուրդը ինչ կորոշի եւ դա ինչպես կներկայացվի սահմանադրական դատարանում եւ սահմանադրական դատարանը ինչ կորոշի, դա արդեն այլ խնդիր է։ Նա նշեց, որ իրենք կգնան, կգան իրենց փոխարինողները, որոնք պատրաստ են լինելու իրենցից ավելի ուժեղ, ավելի սուր, ավելի լուրջ պայքար տանել գործող իշխանությունների դեմ։ Խոսելով իրենց բացակայությունների մասին, Արմենուհի Գյուրեղյանն ասաց, որ իրենք չգալով ներկայացրել են, թե որն է այդ օրվա այդ պահի առաջնահերթ խնդիրը մեր երկրում։ Հիմա տեսեք, մենք եկել ենք, որովհետեւ այո, մենք գտել ենք, գտնում ենք, որ այսօր զուգահեռ պետք է պայքարել եւ փողոց եւ խորհրդարան, որովհետեւ պետությունը փրկելու կարիք ունի, որովհետեւ իշխանությունից ազատվելու երկու, այս դավաճան իշխանությունից ազատվելու երկու ճանապարհ կա, նու երկուս չէ, երեք ճանապարհ կա, կամ իրենք են հրաժարական տալիս, կամ խորհրդարանն է, հա, անվստահություն հայտնում եւ ըստ դրա իրենք հեռանում են, կամ փողոցի ճնշմամբ փոփոխություն է կատարվում։ Հիմա մենք մինչև այդ, քանի դեռ այդ 1 տարին չէր լրացել, իմաց չուներ խորհրդարանի վրա հույս դնելու։ Հիմա մենք խորհրդարանում ենք, որ երկու գործընթաց իրար հետ զուգահեռ տա կարողanak տանել։ Այս առնչությամբ մենք զրուցել ենք նաև ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Լուսինե Բադալյանի հետ, որը նշեց, որ նախագծի հիմնական պատճառը բացակայություններն են եւ ազգային ժողովի աշխատանքներին մասնակցություն չունենալը, որը կարծում է իր մեջ ռացիոնալ եւ արդարացի տարեր պարունակում է, քանի որ մարդիկ քվեարկել են կոնկրետ падգամավորների կամ խմբակցության օգտին եւ գործուղել են ազգային ժողով աշխատելու։ Այս ամբողջ ընթացքում մենք չենք ունեցել անդիմության գետմեկ ներկայացուցիչ եւ դա այնքանով է վատ, որ ստիպված երբեմն քննարկում ապահովելու համար մենք ինքներս ենք մեզ վրա վերցնում անդիմության դերը եւ սկսում ենք հակաճառել կառավարությանը կամ այսպես բանավեճի մեջ մտնել, այնինչ դա անդիմության պարտականությունն է եւ դրանից թերանում են շատ աշխատանքները եւ երկրորդը անդիմությունը կարող է տեսնել նաեւ այնպիսի բաներ, որ մենք կառավարության հետ համահունչ աշխատելու ժամանակ բաց թողնենք, օրինակ հա թերություններ, որոնք անպայման պիտի բարձրաձայնվեն, առաջարկություններ, որոնք պիտի քննարկվեն եւ այդ ամենը ընդհանրապես չի եղել եւ հետեւաբար եթե падգամավորները ուղակի գալու են աշխատավարձ են ստանալու եւ բացարձակապես չեն մասնակցելու որևիցե երկրին վերաբերող հարցի լուծման, այս դեպքում թերևս ճիշտ է, որ նրանք գնան եւ այլ մարդիկ նրանց տեղերը զբաղեցնեն։ Բայց հարցը վերջնականապես որոշված չէ, այնուամենայնիվ սա ուղղակի ժամկետն է լրացել եւ մենք պիտի քննարկենք այդ հարցը, որոշումը կկայացնենք առաջիկա։ Խոսելով նաև այն մասին, որ նախորդ տարի ամիսներով չմասնակցելով ազգային ժողովի աշխատանքներին, այս տարի ընդդիմադիրները մասնակցում են հանձնաժողովի աշխատանքներին, սակայն այդ նիստերը վերածելով վիճաբանության հարթակի падգամավորն ասաց. Ես տեսնում եմ, որ ընդդիմությունը շատ երկար կամ ընդհանրապես հանձնաժողովների աշխատանքներին չմասնակցելուց հետո որթեգրել են նոր քաղաքականություն, շատ թարմ Երևանից սկսված քաղաքականություն է գնալ հանձնաժողովի նիստերին եւ փորձել շոուներ եւ շատ այսպես տհաճ իրավիճակներ ստեղծել։ Ես ունեմ ներքին վստահություն, անկախ նրանից ինչ քննադատության կարժանանամ կամ չեմ արժանանա իմ այս խոսքերից հետո, բայց ինտելեկտուալ եւ գործին տիրապետելու հարցում մի քիչ դժվար է քաղաքացիական պայմանագրի մասնագետների հետ բանավիճելը, չնայած ցանկալի է եւ հետաքրքիր, բայց կարծում եմ, որ այդ բանավիճելու համար որոշակի պատրաստվածություն է պետք ունենալ, առավել եւս հանձնաժողովի նախագաների, եւ այս դեպքում, քանի որ այդ հարցով անիմաստ է վիճելը, բնականաբար պետք է որթեգրել այլ շատ տհաճ, այսպես տարբերակներով ուղղակի կռվի մեջ մտնելը, եւ ես նկատում եմ, կարծում եմ դուք էլ ընթացքում կնկատեք, որ նման քաղաքականություն է որթեգրվել ընդդիմության կողմից, բայց նաեւ վստահորեն ասում եմ, որ դա տապալված քաղաքականություն է ի սկզբանե։